Questo governo sempre փոխել, ակտիվանալ ու եզգերացնել բոլորը լավ կառավարություն։ Երես պաշտության տոներ այսօր իշխանական ալբանյակների մասնակցությամբ։ 4 զոհի պարագայում քեֆ ուրախություն Աննա Հակոբյանի մասնակցությամբ։ Հիմա ավելի մանրամասն։ Մայիսի 27-ին La Défense կոմպլեքսում տեղի է ունեցել Սև ու Սպիտակ խորագրով համերգային ծրագիր ցերեկույթ, նախապես հայտարարված տղամարդիկ Սև կանայք սպիտակ դրես կոդով։ Այս միջոցառումը հերթական մի միջոցառում կլիներ, եթե հաշվի չառնեինք այն փաստը, որ միջոցառմանը ներկա է եղել նաև վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Այս փաստը ևս առանձնակի ուշադրության գուցե չարժանանար, եթե երեք տեղի ունեցած չլինեին լորվա ողբերգական դեպքերը Դեբետ գետի վարարման արդյունքում, ինչից հետո այսօր արդեն հայտարարվեց 4 զոհի մասին։ Կարելի էր թերևս անգամ այդ պարագայում մեծ նշանակություն չտալ այս հերթական խրախճանքին ժանդախտի ժամանակ, քանի որ մենք քանիցս ականատես ենք եղել իշխանության եւ նրանց հետ փոխկապակցված անձանց խրախճանքին երկրում տիրող աղետալի իրադարձությունների ֆոնին, բայց ընդհանրապես 3 իշխանական արբանյակները դատապարտում էին Բագրատ Սրբազանին եւ Սրբազան շարժման աջակիցներին ու հանրահավաքի մասնակիցներին հանրահավաքը չչեղարկելու եւ աղետալի արկայության պայմաններում հանրահավաքի ընթացքում հայնասիրական երկեր հնչեցնելու համար։ Ինչպես երեկ նշեց Բագրատ Սրբազանը, այս շարժումը հենց աղետալի իրադարձություններին եւ դրանց մրցավազքը չկանխող իշխանություններին վերջ դնելու նպատակադրում ունի։ Այդ իսկ պատճառով հանրահավաքի չչեղարկումը նպատակահարմարություն չուներ։ Մինչդեռ երկրի առաջին ու թիվ 1 պատասխանատու դեմքի կնոջ իրական խրախճանքը աղետի ու զոհերի ֆոնին ոչ մի արդարացում իսկապես չունի, եւ այս մարդիկ իրենց իրավունք են վերապահում վարքականոն թելադրել սրբազան պայքարի մասնակիցներին։ Ուշագրավն այն է, որ ամոթալի խրախճանքի մասնակիցները ճանաչել էին թաքցնել այս միջոցառման տեսանյութերը, սակայն անհաջող, հանրության աչքից չի վրիպում եւ ոչ մի բան, եւ այս դեպքը բացառություն չէ։